Բարև ձեզ, այսօր ուզում եմ խոսել COVID-19 հիվանդության ժամանակ լաբորատոր հետազոտությունների կատարման մասին։ PCR PCR մեթոդով հետազոտությունների եւ իմունոֆերմենտային հետազոտությունների մասին շատ է խոսացվել, որի ընթացքում հակամարմիններ են առաջանում։ Այսօր ուզում եմ ներկայացնել մեկ ուրիշ հետազոտություն, դա Արյան կլինիկական հետազոտությունն է, որի ժամանակ, որի անցկացման ժամանակ շատ հետաքրքիր տվյալներ ենք ստացել։ Կան արդեն տպագրված մի քանի հետազոտություններ, որտեղ ներկայացված են պարամետրերի փոփոխությունները արյան պատկերը այդ հիվանդության ժամանակ։ Օրինակ, հիվանդության առաջնային փուլում պացիենտների մոտ նկատվում է լեյկոցիտոզ։ Լեյկոցիտոզը դա արդեն հուշում է բժիշկներին, որ հիվանդը կարիք ունի արդեն հոսպիտալացման եւ ելքը դեպի ծանր է գնում։ Լեյկոպենիան ըստ հետազոտությունների 20-30% հիվանդների մոտ, ովքեր ունեցել են լեյկոպենիա, եղել է դրական ելք։ Մյուս պարամետրը դա լեյկոցիտոզը, նշեմ, որ լեյկոցիտոզը դա նեյտրոֆիլների է լինում, այսինքն սուր բորբոքային պրոցես պլյուս բակտերիալ ինֆեկցիա տալիս է նեյտրոֆիլներ, եւ արյան պերիֆերիկ արյան պատկերը հիմնականում ծանր ելք ունեցողների մոտ շատ երիտասարդ ձևեր են հայտնաբերվում արյան ընդհանուր քնության մեջ։ Լիմֆոցիտների շարժն էլ է շատ հետաքրքիր է հիվանդության ժամանակ։ Լիմֆոցիտոզ ունեցողները էլի ունենում են ծանր ելք, լիմֆոպենիան հիմնականում էլի 20-30% մոտ տալիս է դրական առողջացում։ Տրոմբոցիտների տատանումն է այստեղ կատարվում շատ հետաքրքիր, այսինքն բժիշկներին ըստ արյան ընդհանուր քնության բժիշկը կարող է կողմնորոշվել հիվանդության բուժման ընթացքի մասին։ Բացի արյան ընդհանուր քնությունից փոփոխություն է ունենում արյան մեջ նաև սուր ֆազայի սպիտակուցները, դրանք են C-ռեակտիվ սպիտակուցը եւ ֆիբրինոգենը։ Իրանց այս տվյալները, այլ թվերը էլի բարձր են լինում, կախված հիվանդության ծանր աստիճանից։ Նշեմ, որ C-ռեակտիվ սպիտակուցի փոփոխությունը արյան մեջ շատ կարևոր է բուժող բժիշկների համար, որպեսզի հետևեն դինամիկայի, հիվանդության դինամիկային։ Այսինքն թիվը, սպիտակուցի թիվը իջնում է ուղիղ համեմատական հիվանդության լավացման հետ։ Պահպանեք կանոնները, գնահատեք առողջությունը, եղեք առողջ։